Անդրեայի ռադիոյի եթերում Վերնատուն մշակութային ծրագիրն է, ձեզ հետ Մերի Մուսինյանը, բարի օր։ Աստղալից երկինքը մարդու ողջ գոյության ընթացքում ամենահանելուկայինն է մնացել։ Մարդկության հայացքն անցել ճեղքել է երկնքի կապույտ լազուրը, մութ երկնքի խորքերում հմայվել ծիր կաթինի պատկերով, կարկամել աստղալից երկնքի առաջ։ Երկինքն է, որ պայքարել է մեր գետնակարշ հայացքի դեմ ու աչքերը մեր վեր պարզել, դեպի իրեն, դեպի աստղերը, դեպի անհունը։ Վերջում սեղմ կերպով ներկայացված է այն ամբողջ ստեղծագործական գիտական ճանապարհը, որը վանցել է մեծ գիտնականը։ Երջանկանում ես, որ երկիր մոլորակի վրա ապրել է այս տեսակ մի էակ, ու միտքն այդչափ զբաղված է եղել անհունը պրպտելով, որոնել գտնելով։ Ներկայացնելով հանդերձ նրա գիտական ձեռքբերումների ու նվաճումների հարուստ ճանապարհը, այնուամենայնիվ, մենք այսօր ավելի շատ կխոսենք Գրիգոր Գուրզադյան մտածողի, գրողի, խորհողի մասին, բայց մինչ այդ վերհիշենք նրա թողած հսկայական հետքը աստղագիտության ճանապարհին։ Գրիգոր Գուրզադյանը տիեզերական աստղագիտության հիմնադիրներից է։ 1944 թվականին ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը, ապա ասպիրանտուրան Վիկտոր Համբարձումյանի ղեկավարությամբ։ Եղել է Բյուրականի աստղադիտարանի հիմնադիր կազմում։ Նրա անվան հետ է կապված մի շարք տիեզերական սարքերի ու օպտիկական համակարգերի ստեղծումը։ 1960-ականներին կիրառելով P5 բալիստիկ հրթիռները ղեկավարել է արեգակի եւ աստղերի գերմանուշակագույն եւ ռենտգենյան դիտումները։ Առաջին թռիչքը կայացել է 1961 թվականի Փետրվարի 15-ին։ 1969 թվականին նրա ղեկավարությամբ արձակվեց Պրոցիոն տիեզերական աստղադիտակը Կոսմոս 309 ուղեծրային արբանյակի վրա, ապա 1974 թվականին Ալտայիր ռենտգենյան աստղադիտակը Մետեոր արբանյակի վրա։ Գուրզադյանի ղեկավարությամբ ստեղծվել են ուղեծրային աստղադիտարաններ։ 1971 թվականի ապրիլին Սալյուտ 1 առաջին տիեզերական կայանը ուղեծիր բարձրացրեց Օրիոն 1-ը, օբյեկտիվ պրիզմայով առաջին տիեզերական աստղադիտակը։ Սակայն գագաթնակետն էր Օրիոն 2-ը, որը Սոյուզ 13 տիեզերանավի վրա աշխատեց 1973 թվականի դեկտեմբերին, գերազանցելով ժամանակի նման գիտափորձերը։ Գրիգոր Գուրզադյանի ղեկավարությամբ Գառնիում իրենց նախ հատրիչքային պատրաստությունն են անցել ավելի քան 40 տիեզերագնացներ։ Գուրզադյանը հեղինակել է ավելի քան 200 գիտական հոդված։ Նրա ստեղծագործական ժառանգությանն են պատկանում նաև բազմաթիվ կտավներ եւ խոհական էսեներ։ 2001 թվականին Գառնիում բացվել է տիեզերքի թանգարան, որտեղ ցուցադրված են տիեզերքի հետազոտման վաղ շրջանի բացառիկ ցուցանմուշներ։ 1986 թվականից Գրիգոր Գուրզադյանը Հայաստանի գիտությունների ակադեմիայի թամը 2011 թվականին նա պարգևատրվել է Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով։ Մեծ աստղագետի նախնիները արևմտյան Հայաստանից էին։ Նա ծնվել է 1922 թվականի հոկտեմբերի 15-ին Բաղդադում։ Ցեղասպանության դարը ճանապարհն էին անցել իր ծնողները։ Իմ ձեռքի տակ այս պահին տարիներ առաջ Արմենակոպ հեռուստատեսությամբ եթեր հեռարձակված ժամանակի վկան հաղորդման ձայնագրությունն է, որտեղ մեծ աստղագետը պատմում է իր ծննդյան բուզիչ պատմությունը։ Ես ֆոսֆորականից եմ։ Մայրս 7 տարեկան էր, 8 տարեկան երեխա էր։
հիանալի էր հիշում իրանց տունը, թե ինչ առատություն է եղել, ասում է պապիկս միայն 100 փետակ ուներ մեղվի, ես լավ եմ հիշում, ասում է 7 տարեկան է, եւ վերջը գալիս է դաժան եղերնը, մայրս չէր կարողանում առանց արցունքի ասել, իր տատիկը 24 թոռ է ունեցել, թոռներից մեկի ինքնը, եղավ եղերնը, եղավ այդ ամբողջ իրադարձությունը, մայրս եւ իր քույրն էին միայն մնացել, երկու հոգի այդ գիգանտ ընտանիքից։ Գրիգոր Գուրզադյանի հայրը ցեղասպանությունից հետո ասորիների ճամբարում էր, մայրը արաբների։ Օրերից մի օր հայրը թերթերից մեկում կարդում է, թե Բաղդադի հյուսիսային տափաստանում անգլիացիները վրանային քաղաք են հիմնում, ու ուզում են այն բնակեցնել գաղթական հայերով։ Տեղափոխվում է 20,000 բնակչությամբ արդեն վրանային քաղաք, ու այնտեղ էլ հանդիպում մորը։ Ամուսնանում են, տեղավորվում Բաղդադի եկեղեցու բակում գտնվող կիսավեր մի հյուղակում։ Այստեղ էլ ծնվում է Գրիգոր Գուրզադյանը։ Վարպետը հուզմունքով էր հիշում, թե ինչպես տարիներ առաջ իր որդին աստղաֆիզիկոս Վահագնը գնում է Բաղդադ, նայում Բաղդադի եկեղեցու արխիվներն ու այնտեղ գտնում 1922 թվականին ծնված նորածնի Գրիգոր Գուրզադյանի անունը։ Հայրս սկսեց աշխատել եւ չգիտեմ ինչ ձեւով որտեղից ինչպեսի ներքին մղումով նա համարում էր նա պետք է գնա Հայաստան։ Ինձ կրկած ես եղել եմ 1.5 տարեկան, ձերքերի մեջ Բաղդադից մինչև Թեհերան ոտքով 1200 կիլոմետր հայրս բերել է ինձ։ Շարունակությունը մայրս է պատմում, հասանք ասում է Արաքսիապին ջուֆայի մոտ, ասում են ինձ դրեց, երեխային գրգեց, այսինքն ինձ, անցավ ասում է կամուրջը, մյուս ափը Արաքսի, ասում է քեզ դրեց գետ համբյուրեց, հետո վերադարձավ, որ մորը մայրիկիդ բերի, այդ ուրվանից մենք այս հողի վրա ենք։ Գրիգոր Գուրզադյանը մեր ժամանակի ամենալուսավոր մտավորականներից էր։ Վերջին տարիներին նա առանձնացել էր, ապրում էր Գառնիում, քիչ էր հանդիպում շփվում լրագրողների հետ, բայց Բուխարենը, որի համար պարզապես երախտապարտ ենք, գրում էր, նկարում էր, մեզ ընթերցողներիս իր խոսքի և կտավի սիրահարների հետ կիսելով իր ապշելու աստիճան խորը, զգայուն ապրումները, տիեզերքի, մարդու, կյանքի իմաստի, բնության, աստղերի, մարդու հոգին տանջող հանելուկների մասին։ Նրա գրքերը ոչ միայն գիտական լուրջ խոսակցություններ են, այլև ասես մարդու ներքին տեսողության անչափելի խորության ապացույցը։ Կյանքի օրինաչափությունը Գրիգոր Գուրզադյանն էլ հեռացավ, սակայն այսօր մի հարց ավելի է շեշտել նրա կորուստը. Ինչքան հաճախ մենք իրականում լսեցինք նրան, ինչքան հաճախ մենք մտածեցինք մեծ մտավորականի ասացների շուրջ, արդյոք դարձրինք նրա ասացները մեզ համար ուղենիշ, մտածելու նյութ։ Նրա գրքերն այս պահին իմ ձեռքին են, սերունդները վստահ եմ, ապրելու բանաձևը նաև այս տողերում պիտի փնտրեն, և ուրեմն այսօր թերթենք նրա գրքերի էջերն ու մտածենք նրա խոհերի, ապրումների ու մտահոգությունների շուրջ։ Այն ամենը, ինչ ես կընթերցեմ հաղորդման ընթացքում, ծաղկակաղ է հիմնականում նրա հարցազրույցներից և էսեներից։ Արվեստի և գիտության փոխհարաբերության մասին։ Մարդն առանց գիտության կարող է ապրել, առանց արվեստի ոչ։ Մարդկային փոխհարաբերությունները արվեստն է ստեղծում, գրականություն ու պոեզիա, երաժշտություն ու կերպարվեստ, թատրոն ու կինո։ Մարդուն մարդու հետ մոտեցնողը, մարդուն մարդու հետ կապողը գիտությունը չէ, արվեստն է։ Պլանկը փայլուն դաշնակահար է եղել, Էյնշտեյնը փայլուն ջութակահար, բայց մարդիկ հենց իրենք, ֆիզիկոսները, առաջին հերթին գնում էին նրանց մոտ ոչ թե ֆիզիկայի հարցերի շուրջ զրուցելու, այլ նրանց նվագելը լսելու։ Մի նորելուկ ու սիրունիկ արտիստուհու բեմ դուրս գալուն պես դահլիճը պայթում է ծափահարություններից, իսկ ահա այդ նույն բեմում, եթե երևա աշխարհահռչակ ֆիզիկոս անգամ, կփսփսան իր արականջի, իսկ ով է սա։
Գիտության դերը մարդկային փոխհարաբերություններ ստեղծելու հարցում շատ է նեղ։ Երբ հանդիպում են երկու մտերիմներ, որոնցից մեկը գիտության մարդ է, միևնույնն է, նրանք զրուցում են արվեստին, գրականությանը, երաժշտությանը կամ կինոին առնչվող հարցերի շուրջ միայն։ Գիտական պրոբլեմները զրույցի նյութ չեն դառնում որպես կանոն, եթե զրուցակիցը Նոբելյան մրցանակի դափնեկիր է անգամ։ Ազգային և համամարդկային արժեքների մասին։ Առանց ազգայինի չի կարող ստեղծվել համամարդկային արվեստ։ Խնդիրն այն է, թե որքանով է հաջողվում գտնել կերպ զուտ ազգայինը համամարդկային դարձնելու։ Լիստի հզոր խրախճալից ռապսոդիաների հայտնվելուց հետո աշխարհը հասու եղավ, թե ինչ հարուստ, ինչ փառահեղ ֆոլկլոր է ունեցել հունգար ժողովուրդը։ Նույնը տեղի ունեցավ Արամ Խաչատրյանի բալետների, նրա ջութակի, դաշնամուրի, թավջութակի կոնցերտների հետ, նրա մոնումենտալ երկրորդ սիմֆոնիայի հետ, որով աշխարհի գիտակցությանը հասավ հոգեցունց որսկան աղբեր։ Այստեղ, այս լեռներում ծնված, Լիստին ու Արամ Խաչատրյանին ցնծությամբ են ընդունում աշխարհի բոլոր ծայրերում, հենց այդ բանի համար, որ նրանք իրենց հանճարով կարողացան զուտ ազգայինը դարձնել արժեք համամարդկային։ Երկրից հեռանալու մասին։ Երկրից հեռանալու, երկիրը լքելու այսպիսի տեմպ չի եղել մեր վերջին 3000 տարվա պատմության մեջ։ Սա մտածելու բան է։ Անցյալներում հայը բերդ է կառուցել, հարյուրավոր, հազարից ավելի բերդեր, որ պատսպարվի արտաքին թշնամուց, մի կերպ դիմանա, միայն թե ցաք ու ցրիվ չլինի, չհեռանա իր հողից։ Հիմա հեռանալու մեջ են տեսնում փրկությունը։ Ապշել կարելի է։ Հրեան իր երկիրը, իր պետականությունը կորցնելուց հետո 2000 տարի առաջ ուր էլ որ գնաց, թափառեց, հրեա մնաց, չփոխվեց 2000 տարի դիմ մացավ, մինչև որ վերականգնեց իր պետականությունը։ Հայն այդպես չէ, հայն օտար հողում ձուլվում է իսկույն, ոչ մի հետք չթողնելով իր արմատից։ Սերունների խնդիրը, ապագայի խնդիրը բնորոշ չէ հայ մարդուներ աշխարհին, դա չկա ծրագրված նրա գենային համակարգում։ Երկիր լինելու, պետություն լինելու, ժողովուրդ լինելու ամենակարևոր պայմանը դա է, կարճած մնալ մայր հողին, եթե անգամ այն քարակույտ է ծայրից ծայր։Հայրենասեր առանց գիտենալու մայրենի լեզուն, հայրենի բնաշխարն ու հայրենի երկրի պատմությունը, այո, նաև հայրենի բնաշխարն ու բնությունը։ Բացեք միցակ մեծարենցի պատահական էջը, կարդացեք ու տեսեք, թե ինչ հրաշք է հայոց լեզուն, ինչ պոեզիա ու երաժշտություն, ինչ քնքշանք ու կարոտ, կարդացեք ու եթե կկարողանաք գետ փոքրինչ հասկանալ ու զգալ, ապա մտածեք, թե ինչ եք կորցնում և ինչպես եք ձեզ աղքատացնում, բացեք Վահրամ Փափազյանի հուշագրությունը, կարդացեք ու տեսեք, թե ինչ է հայերեն արձակը, շարադրանքի ինչ ճոխություն, բառապաշարի ինչ հյութեղություն, Վահրամ Փափազյան, որն աշխարհի բեմահարթակներն էր ցնցում, քանի լեզուներով, բայց որի հավատո հանգանակը եղավ իր մայրենի լեզուն, արդյունքն այն փայլուն հայկական կրթության, որն ստացել էր պատանի հասակում։ Իդեպ, մենք ասում ենք մայրենի լեզու, այլ ոչ հայրենի լեզու, ինչպես որոշ ազգեր։ Այդպես է եղել ի սկզբանե, այնինչ հատկապես թանկ է մեզ համար, համեմատվում է մոր հետ։ Տիեզերքի մասին։ Ես տեսել եմ տիեզերքը ափի մեջ և ճիշտ կլիներ ասել, որ տիեզերքի անսահմանությունը սարսափ է առաջացնում, որովհետև տիեզերքում ամեն ինչ վերջավոր է բացի երկու բանից, մեկն ինքը տիեզերքը որպես տարածություն, երկրորդը ժամանակը, այս երկուսն անսահման են, և այդ պատճառով սարսափ է առաջանում։ Տիեզերքը կարելի է վերդուցել մասերի, բաղադրիչների, ֆիզիկական երևույթների, բայց մի բան պարզ է, վաղուց, տիեզերքը չունի սահման, ժամանակը նույնպես, որտեղ է սկսվում և որտեղ վերջանում, ոչ ոք չի կարող ասել։ Այդ միլիարդներն ու լուսատարիները, անսահման հեռավորություններն ու աներևակայելի անըմբռնելի զանգվածները, ֆանտաստիկ բազմազանությունը տիեզերական օազիսների, այդ ամենը իրականություն է, ճչացող իրականություն։ Դրա կողքին կա եւ այս իրողությունը, մարդը, մարդկային ինտելեկտը, մարդու միտքն ու մտածողությունը այս երկիր կոչված տիեզերական փոշեհատիկի վրա, որ կա մարդը որպես տիեզերական երևույթ անըմբռնելի, անկրկնելի ու միակ իր տեսակի մեջ ողջ տիեզերքում, մարդ,
մարդը օժտված այդ առեղծվածային հատկությամբ վճիր կայացնելու հատկություն, որ չկա ոչ մի տեղ, վճիր կայացնելու հատկություն չունի ոչ մի աստղ, ոչ մի գալակտիկա, եւ ահա պարադոքսը. Մարդը չի տեսնում, չի զգում այս ամենը, նա իր գլխապատար մարաթոնի մեջ չի տեսնում տիեզերքը, տիեզերքը դեռ չի մտել նրա գիտակցության մեջ, ճիշտ այն արագաշարժ մրջյունի պես, որն իր անդադար վազվզուքի միցորեն հատիկ գտնելու մոլուցքի մեջ չի տեսնում, չի զգում այն շրջապատը, այն փոքրիկ աշխարը, որտեղ ինքը կա, ապրում է. Մարդը չի տեսնում տիեզերքը, իր գործով, իր վարքագծով չի տեղավորվում տիեզերական հարմոնիայի մեջ, եթե տեսներ, հասկանար, կփոխվեր նրա վարքագիծ իր նմանների հետ, և նրա շարժումները կլինեին բոլորովին այլ, քան հիմա են։ Մարդու այսօրվա շարժումները ճիշտ չեն, ներդաշնակ չեն տիեզերական հարմոնիայի հետ, ու չի թվում, որ դա կարող է փոխվել երբևիցե, բայց դա չի մնա անհետևանք, կոնֆլիկտը մարդու իր նմանի հետ անխուսափելի է։ Հավերժական զարմանք։ Պյութագորասի թեորեմի մասին իմացա, երբ դպրոցի 6-րդ դասարանում էի սովորում։ Երեխա էի, բայց այդ թեորեմից ես ահավոր ցնցում ապրեցի։ Սխեմաներ էի նկարում, ուզում էի սխալ գտնել Պյութագորասի թեորեմներում։ Կարող եք պատկերացնել։ Ինչևէ, կարելի է ասել, որ այդ թեորեմով սկսվեց իմ կյանքը, և ես մինչև հիմա այս հասակում չեմ կարողանում հագենալ դրա գեղեցկությունից։ Այն ոչ թե մաթեմատիկական առնչություն է, այլ տիեզերական գեղեցկություն, ու ես մինչև հիմա պատեպատ եմ նետվում, փորձելով հասկանալ, թե ինչպես է Պյութագորասը հասել այդ մտքին, որ ներքնաձիգի քառակուսին հավասար է էջերի քառակուսիների գումարին։ Չգիտեմ։ Իմ երջանկությունը։ Տարիներ առաջ իմ թոռնիկը, այն ժամանակ 5-6 տարեկան էր, դեռ դպրոց չէր գնում, խնդրեց մի փոքրիկ աստղադիտակ, որ նայի երկնքին։ Այդ փոքրիկ աստղադիտակը ես բերեցի ու դրեցի գառնիի իմ ապրած տան պատշգամբում, ու բացատրեցի, դեռ մութը չէր ընկել, աստղերը չէին երևում, թե ինչպես և երկնքի որ կողմը ուղի աստղադիտակը առանց իմ ներկայության, և ինքը կբռնի ու կտեսնի Յուպիտերը։ Մտնեց, ես իմ աշխատասենյակում եմ ու հանկարծ հեռախոսի զանգը, վերցնում եմ լսափողը ու մի ահավոր ճչոց, «Պապի, Յուպիտերը 4 արբանյակ ունի»։ Այդ պահին ես երևի թե ամենաերջանիկ մարդն էի տիեզերքի։ Դպրոցի և մտածելու կարողության մասին։ Մտածելու կարողությունն ինձ համար միշտ եղել է ամենամեծ խնդիրը, խնդիր, որ պետք է դնի ամեն մի դպրոց իր առաջ։ Դպրոցը պետք է պատրաստի մտածելու կարողությունը սկսած երեխա հասակից։ Ինչպես են սովորեցնում մտածել, ես չգիտեմ, մտածելը առարկա չէ, հնարավոր չէ դասավանդել, բայց գիտեմ, որ բոլոր ժամանակներում, սկսած Մաշտոցից, Սահակ Պարթևից, մինչև մեր ոչ հեռավոր անցյալը, մեր վարժապետները, մեր տերթոդիկները ինչ որ ձևով, ինչ որ հրաշքով մտածելու կարողություն կարողացել են ներարկել իրենց սաների մեջ։ Ես համոզված եմ, մտածել սովորեցնելը բոլոր դասավանդողների, բոլոր ուսուցիչների գործն է, անկախ առարկայից, մաթեմատիկա է, լեզու է, թե ֆիզկուլտուրա, ես ձեզ հավատացնում եմ, բոլորը տեք պարտավոր այդ գործով զբաղվելու, խնդիրն այն է, որ ես տեսնում եմ նաև մտածողության կորուստ մեր ժամանակներում, բարից վեր, վերևներում հատկապես։ Մեզ հարկավոր է մտածող մարդ, մեզ հարկավոր է պետություն, մեզ հարկավոր է հզոր երկիր, այդ ամենը ունենալու համար հարկավոր է ունենալ դպրոց։ Սրանք պատառիկներ էին մեծ մտածող աստղաֆիզիկոս Գրիգոր Գուրզադյանի խոհերից։ Գրիգոր Գուրզադյանը գնաց միանալու լուսավոր հավերժությանը, բարի ճանապարհ վարպետ, և որպես հետգրություն։ Այսպես ուրեմն եղել է ժամանակ, դա 14 միլիարդ տարի առաջ էր, չեն եղել աստղեր, չեն եղել գալակտիկաներ, չի եղել ոչինչ։ Այսօր մենք գիտենք միայն մեր հայացքին հարված տիեզերքը, թե ինչ է եղել մեծ պայթյունից շատ առաջ չգիտենք, և ինչ կլինի այսօրվա գալակտիկաների աշխարից հետո նույնպես չգիտենք։ Վիճակը շատ է նմանվում ծաղկած խնձորենուն, ամեն մի ծաղիկը մի գալակտիկա, ծաղիկներից առաջ եղել են միայն մերկ ճյուղեր, ծաղիկներից հետո կլինեն տերևներ, պտուղներ, և այսպես շարունակ, խնձորենու բոլոր հաջորդական վիճակները իրարից խիստ տարբեր, բոլորովին նոր ընկալումներ, իրավիճակներ, ահա թե ինչ է տիեզերքը։ Սարսափելի է, երևի։
Հաղորդումը պատրաստեց Մերի Մուսինյանը։ Կհանդիպենք հաջորդ երեքշաբթի։